հասանք Ալավերդի ու միանգամից մտանք շատ վատ վիճակում գտնվող ճանապարհ։ Բայց լավ լուրն այն է, որ կառավարությունը համայնքի հետ հաստատել է սուբվենցիոն ծրագիրը եւ հեսա սեզոնը բացվի, չէ՞, պարոն, սեզոնը բացվի եւ ճանապարհը կհիմնանորոգվի եւ մեզ արդեն ծանոթ տեսարանը կունենանք բարեկարգ ճանապարհի։ Իսկ հիմա մենք, բայց էդ էլ ասեմ, որ մենք ցավոք սրտի ստիպված ենք լինելու ծրագիրը կրճատել, որովհետև մենք մեր նախատեսածից էականորեն ուշ հասանք Լոռու մարզ։ Լոռու մարզում մենք Ալավերդի եւ Վանաձոր, մենք Տաշիրին, Սպիտակին պարտք կմնանք մի այցելություն, Ստեփանավանին է, Լոռի Բերդ եւ այլն, մի այցելություն պարտք կմնանք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Ահա։ Բարև ձեզ, պարոն Միքայելյան։ Ո՞նց եք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ, պարոն։ Պարոն վարչապետ, իջնում ենք Ալավերդի Սայաթ-Նովա հրապարակ։ Մի րոպե։ Մի րոպե, բարև ենք։ Բարև ձեզ։ Լավ եք։ Փառք Աստծո։ Էդ ինչ լավ շունի կա։ Հազում եմ։ Լավ որ է դա պրոբլեմը։ Տեղյակ եք, որ այս ճանապարհը ծրագիրը հաստատվել է, էսա կսկսի շինարարությունը, սեզոնը մի քիչ էս տեղումները, գարունը բացվի եւ շինարարությունը կսկսի, եւ այս ճանապարհը կբերվի արդեն այն վիճակի, որ ուզում էինք։ Լավ եք, չէ՞, տրամադրություններդ լավ ա։ Ուրախ եմ շատ։ Հա, էս աստեղ էլ եք շինարարությունը։ Այստեղ արդեն սկսել ենք, քերել ենք։ Շատ բարև ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև եղբայր։ Ահա, այստեղ արդեն շինարարությունը ճանապարհի սկսել է, բարև ձեզ։ Լավ եք։ Ահա, շինարարությունը սկսել է։ Բարև ձեզ, լավ եք։ Հա, սենց պիտի գնա։ Էս հա շինարարությունը սկսել է փողոցը, էլի։ Բարև եղբայր։ Լավ եք։ Բարև ձեզ։ Բարև եղբայր, լավ ես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ, դուք ո՞նց եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լավ եք։ Էս այն հրապարակը, որտեղ միշտ հանրահավաք ենք, բարև եղբայր։ Հրապարակն է Ալավերդի, պարոն վարչապետ։ Նաև այն հրապարակն է, որի հիմնանորոգման մասով ձեր աջակցությունն էր խնդրել եւ ունենք արդեն լավ նախագիծ, հանձնարարել եք նախագիծ ներկայացնել։ Քիչ անց ձեզ ցույց կտամ, երեկ դե մոդելավորման ունենք արդեն։ Սա շատ սիմվոլիկ նշանակություն է ունենալու Ալավերդու համար ու երկար սպասված ծրագիր է։ Շատ լավ է։ Այդտեղ շատրվաններ ենք ունենալու, Սայաթ-Նովայի արձան, այստեղ ամֆիթատրոն։ Սենց նախապատրաստում եք, պարոն վարչապետ։ Ինչ Պարոն վարչապետ, եկեք ավելի լավ է երեք դե մոդելավորման ցույց տամ։ Ինչքան է նախագիծը։ Մոտավորապես 300 միլիոնի կարգ է։ Սա արձանն է Սայաթ-Նովայի։ Հա, եղավ։ Ամֆիթատրոնն է։ Շատրվանները, որ լինելու է այնտեղ։ Որտե՞ղ է լինելու շատրվանը։ Հիմա սա այդտեղ, դա այգու եզրը, պարոն։ Հա։ Ուր է նախագիծը հասե։ Նախագիծը ավարտական փուլում է, մի քանի օրից պատրաստ կլինի, կներկայացնեմ, պարոն վարչապետ։ Շատ լավ։ Նկարվենք, եկեք երեխեք։ Հաջա։ Բարև ձեզ։ Ուսուցչուհի եմ, անձնական խնդրով տղայիս հետ կապված դատական աշխարհին է վերաբերում, անարդարության ենք բախվել։ Կկարդամ։ Խնդրում եմ։ Շատ լավ։ Ամեն ինչ գրված է։ Հա, եկեք, եկեք, երեխեք, եկեք, եկեք։ Օ, էլ ով ա նկարվում, եկեք։ Բարև ձեզ։ Ձեզ էլ եմ ուզում, ձեզ հետ նկարվեմ։ Հա, նկարվելուց հեշտ գործ։ Բայց Արենի հետ շատ գործ ունեմ։ Ահա, ճիշտ է, ինձ հետ նկարվեք, Արենի հետ գործել։ Ինքը գիտի, ձեզ կասի, 11 շենքի պատմությունը։ Շատ լավ։ Բարև ձեզ։ Նկար։ Պետք է նկարվենք։ Հաճույքով։ Վարչապետի հետ նկարվել, պրոբլեմատիկ հարցերը մարզպետի հետ բոլորը։ Մի րոպե։ Այո։ Ահա։ Էլ ով գիտի սրտիկ անել։ Էլ ով ինչ անունած։ Դու գիտես սրտիկ անել։ Սրտիկ։ Ահա։ Բայց ինձ էլ կնայեք։ Շատ լավ, շատ Պարոն լավ։ վարչապետ, Մարթան շնորհակալություն ունի հայտնելու։ Ինչ համար Մարթա ջան։ Մոտանում, որ իրան ցուցակ նվիրեցիք։ Վայ, դու ես որ նամակ էիր գրել ինձ, վայ, շատ ապրես։ Բայց լավ ես նվագում։ Ուրա ջութակդ հետդ, հա։ Հələ մի հատ նվագի։ Չես նեղվի, չէ՞։ Մարթան էլեկտրոնային փոստով գրել էր ինձ, որ իրան ջութակ ա։ Մի հանի, ոչինչ, առանց բարձիկի կնվագես։ Ահա, մի հատ բեմը, արի, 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 արի։ Ես չէ էլ ֆիքսել, որ ալավերդուց ես, բայց դու։ Ահա։ Ափսոս, որ իմանայի ստեղ ես ելնելու, թմբուկս կբերեի, քեզ հետ թմբուկ կնվագեի։ Շատ ապրես, շատ ապրես։ Այո։ Ուզում ենք երեխան նկարվի հետը։ Նկարվի, արի եղբայրս, արի։ Ո՞վ ա նկարում։ Անունդ ի՞նչ ա։ Գարիկ։ Արի, Գարիկ ջան։ Նկարեք Գարիկի հետ ինձ։ Շատ ապրեք։ Լավ է։ Արի, եղբայր։ Նկարվեցինք։ Մարթան, հա։ Ինչ։ Հա, նկարվում ես։ Ամաչելու ինչ կարի։ Я չեմ կարել, բայց Հենց ինքը կնկարի, ինքը կնկարի։ Բալես, նայ ստեղ։ Նայ ստեղ։ Քո անունը ի՞նչ ա։ Միշա։ Ապրես, Միշա ջան։ Իմ երեխեքն են, երկուսն էլ հիվանդ են, առողջական Առողջություն։ Ստեղ չգիտեմ ֆիքսեցիք թե չէ, նախագիծը արված, ստեղ պետքա այս հրապարակը բան անենք, արդիականացնենք եւ դարձնենք լավ տեղ։ Պարոն վարչապետ, գրանիտը սալիկներով սալարկվելու է հատակը, այստեղ Սայաթ Նովայի արձանն է, ծածուկ ամֆիթատրոն եւ աջ հատվածում շատրվանային համակարգն է լինելու։ Այո։ Քաղաքական անցած է Բոբ Մարլի, Չե Գևարա։ Լավ եք։ Լավ եղեք։ Դուք լավ եք։ Լավ եք։ Դե մի հատ սենց արեք, որ իմանանք։ Ահա, այ, այ իմացա, այ դուք էլ եք լավ։ Ահա։ Մի հատ էլ համբուր, տենց։ Ես արդեն հայտարարեցի, որ պետք է կրճատենք ծրագիրը եւ Ալավերդի Վանաձոր, Լոռու մարզ, Տաշիրին, Սպիտակին, Լոռի Բերդին, Ստեփանավանին այցելություն պարտք կմնանք։ Ինչ կա, իսկ այս պահին սուբվենցիոն ծրագրեր կա։ Ինչքանի մոտավորապես։ Մոտավոր մի 2.5 միլիարդի։ Օ, ոչ չի։ Ոչ, 2.5։ Բարև ձեզ։ Լավ եք։ Տրամադրությունն է տեղն է։ Կարևորն է դա։ Իսկ բանի հետևանքներով ինչ ունենք։ Ջրհեղեղի հետևանքներ։ Իջնում ենք Թումանյան փողոց, պարոն վարչապետ, որտեղ դուք կտեսնեք ահռելի աշխատանք, որ 2025-ին ավարտեցինք։ Բայց մարդկանց ինչ որ պետք է աջակցեինք, եղավ, տեղա հասել։ Փոխհատուցված է, տները վերանորոգված են, նաև 11 շենքը, որը քարային է դարձել, ապամոնտաժման ենթակա, բոլորին բնակարանի գնման վկայագրեր է տվել կառավարությունը։ Այսինքն այդ մասով այնտեղ մեկ-երկու բնակատուն կա, որ փաստաթուղթ չունեին։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ոնց է գործերը, տրամադրությունները։ Առևտուր կա։ Օրը գիտի։ Օրը գիտի։ Բարև եղբայր։ Ինչ կա տնտեսական ակտիվություն։ Բայց դուք թեթև եք։ Արի մռույթ ջան, արի, արի։ Բայց դու թեթև ես հագնված։ Էսա մրզելու ես իմ նման ամբողջ օրը հազաս։ Դե կպարապես լավ։ Հետո անընդհատ կնվագես, կուղարկես, որ լսեմ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, լավ եք։ Տրամադրություններդ լավ ա։ Շատ ուրախ ենք։ Դե գիտեք, չէ՞ որ այս ճանապարհները, այս ճանապարհն էլ ա սարքվում, թե չէ, հա։ Այս ճանապարհի ծրագիրը հաստատվել ա, սարքվելու ա, հրապարակի նախագիծն էլ ընթացքի մեջ ա։ Նայեք, պարոն վարչապետ, այս հնությունները ինչ տենում ենք, այս տակը համայնքով ձեռք ենք բերել։ Հիմա արդեն նախագծել ենք։ Սրանք հանել։ Բոլոր ամբողջությամբ պայմանավորվել ենք։ Բայց մարդկանց տալու ենք տաղավարներ իրանց հոյակապ։ Համայնքի ղեկավարը, կարծեմ Մեծամոր համայնքի ղեկավարը հետաքրքիր բան ասեց։ Ասեց, որտեղ ներդրում ենք անում, մարդկանց հետ խոսում ենք, տենց լուծումներ ենք տալիս, ասեց, որ մարդիկ հաճույքով ընդառաջ են գնում, այս հին տաղավարները բանը ապամոնտաժելուն իրանք համաձայնվում են։ Այսինքն այնտեղ, որտեղ համայնքը տեսնում է, որ համայնքի ղեկավարությունը, իշխանությունը չարամիտ չի, չի ուզում այս մի կտոր հացը այս մեկից խլի տա այն մեկին, տենում են, որ ընդհանուր շահով է, մարդիկ համագործակցող են։ Այսինքն մենք այս շատ կարևոր բան է, հիմի այս հոյակապ բան է։ Այսինքն այս քաղաքում չենք կարա այս թույլ տանք, որ մնա, բայց մյուս կողմից է մարդիկ 2 կոպեկ են աշխատում, պետք է այդ շատ լավ լուծում է։ Այսինքն այս չօգտագործվող տարածքները շենքի տակ կդառնան տաղավարներ, այսինքն կանգառի ավտոկայանատեղի հնարավորություններ կլինի եւ առևտուրը ավել այս վիճակն է, ներողություն, պարոն Մաշյան։ Ու Այս հանրախանութ ա եղել խորհրդային տարիներին, համայնքը ձեռք ա բերել, պետգույքի կոմիտեն գնահատել ա, թիվ ա տվել։ Այս նոր եք ձեռք բերել։ Հոյա, այսինքն համայնքը պետգույքից ձեռք ա բերել։ Պետգույքը գնահատել ա ինչ արժե, Հա։ գին ա տվել համայնքին, համայնքը մասնավորից ձեռք ա բերել։ Մեջը վերանորոգում են, կտոր Հոյակապ լուծում։ Ի դեպ, այս մասում այգու Խուդացյանն ուր ա։ հատվածում։ Հա։ Այգու հատվածում էլ, պարոն վարչապետ, ունենք ուրեմն վարձակալության տրված սեփականություն, բոլորը այդ համաձայնացրել ենք, հետ են բերել համայնքին իրենց կամքով ու այգին էլ դրա հիման վրա ենք։ Խուդացյանին մի հատ խնդրենք մոտեն։ Այգին էլ 90։ Պարոն Խուդացյան, կարծում եմ, ստեղ շատ հետաքրքիր մոդել ա փորձարկվում։ Համայնքը այս տակի տարածքը ձեռք ա բերել, պայմանավորվել ա, որ այս հին տաղավարները կհանվեն, տաղավարների տերերին ներսը տարածք կտրվի ու փողոցը կմաքրվի։ Ինձ թվում ա, ասում ա, պետգույքը գնահատել ա տարածքը, համայնքը առել ա, եւ այսինքն համ մայթերը կազատվեն, համ մարդիկ կունենան գործունեության ավելի քաղաքակիրթ տեղ։ Ինձ թվում ա հետաքրքիր մոդել ա, եւ մենք գործնական բոլոր համայնքներում սենց պրոբլեմ ունենք։ Եւ ինքը որպես մոդել նայենք, որտեղ ա հնարավոր սենց լուծում տալ։ Քաղաքացին եկամտից չի կտրվում, համայնքը մաքրվում է այս ամեն ինչից ու նաև բարեկարգվում է։ Եվ ի վերջո ուրիշ գործոն էլ, այդ տարածքը, որ տնտեսապես պասիվ ա, հիմա տնտեսապես ակտիվանում, այսինքն գույք ա, չէ, ինքը ակտիվ ա, փակած մնում ա։ Եվ փոխարենը սենց աղճատող միջավայր ա ձևավոր, հիմի տարածքը նաև տնտեսապես կակտիվանա։ Լինելու է տաքացնող, հողացող համակարգեր, ամեն ինչը նախագծված է։ Կամրջով աճում է։ Ուրա կամուրջ։ Հա, հեսա։ Էլի պերաշ երկու տոն չեմ հասկանում։ Զգույշ, զգույշ, զգույշ։ Զգույշ։ Այս կամրջի նախագիծը նույնպես ունենք։ Ինչ ենք անելու այս կամուրջը։ Կամուրջը հիմնանորոգում ենք ու վերելակով ենք դնում, որովհետև սա 95 թվին Հարավկովկասյան Բարև ձեզ։ Լավ եք։ Շատ։ Բարև ձեզ։ Այս զբոսայգու մասին եք ասում։ Բարև ձեզ։ Որը վերադարձվել է էլի համայնքին, էլի բանակցությունների արդյունքում։ Սա շատ սիմվոլիկ նշանակություն ունեցող այգի է համար։ Եվ կամուրջը դիտարկում ենք վերելակով կառուցել, որը բացվելու է այ այստեղ։ Այսինքն նոր կամուրջ է կառուցվելու։ Կամուրջը մնում է, բայց վերելակ է ավելացվում, որը բացվում է։ Բայց պետք է հիմնանորոգվի, չէ՞։ Հիմնանորոգվում է, ինքը նախագիծը պատրաստ է, պարոն վարչապետ։ Շատ լավ է։ Վերելակով նաև էս աջ կողմի այգին է, հիմա արդեն էս սուբվենցիոն ծրագրով։ Այսինքն էս մասնավորեցված ա եղել, վերադարձվել է։ Երկու հոգու մասնավոր ա եղել, վերադարձվել է։ Այսինքն Բայց համաձայնությամբ էլի։ Հա, շատ ավելի լավ։ Որովհետև համաձայնությամբ այդ նշանակում է ավելի արագ, որովհետև դա դատաստանով ելներ մի քանի տարի տևելու էր։ Ես նկատի ունեմ հիմա մենք գույքի վերադարձի հետ կապված բաներ կա, որ սենց բանակցություններով բարեկամական ճանապարհով վերադարձվում է։ Հա, չէ, ու դա չի հաշվառվում որպես այդպիսին, բայց էս էլ է շատ կարևոր։ Եվ ասեմ, մենք նաև շնորհակալ ենք այդ մարդկանց, որոնք ինչ-ինչ հանգամանքների բերումով հիմի տենց հա ստացվել, ընդառաջ են գալիս, իրանց համայնքն է, չէ, անեն չի, որ իրանց ձեռից վերցնում ենք, ուրիշ անհատի ենք տալիս։ Այսինքն էլի համայնքի, իրանց համայնքին էլի ծառայություն են մատուցում, եւ մենք այդ մարդկանց պետք է շնորհակալ լինենք, որ այդքան ժամանակ, ռեսուրս կարողանում ենք ծախսել, եւ նաև իրանք իրանց համայնքը, իրանց երեխեքը, իրանց ընտանիքները, իրանց բարեկամները այս ամեն ինչից օգտվելու են։ Պարոն վարչապետ, Սայաթնովա հրապարակն էլ, որի մասին պատմում էի, վերևի շատրվանները եւ այլն, այդ էլ 99 տարով վարձակալության էր հանձնված, մի քանի սեփականություններ կային, էլ համայնքի ղեկավարը ես բանակցել ենք։ Ես վերջերս շրջակա միջավայրի նախարարության հաշվետվություններ եւ այնտեղ էլ հազարավոր կտոր, հողակտորներ էլի տենց բանակցություններով եւ այլնով վերադարձվել։ Ոնց են գնում։ Այո, այն ապատը նայեք։ Հա։ Այստեղ Մեր ավտոբուսը կգա այստեղ։ Հա։ Այստեղ եթե կուզեք Թումանյան 5-6 շենքերի բակն էլ նայենք։ Հա, նկատի ունեմ այս հատվածից, այո։ Դուք Այստեղ մի հատ լեգենդար բակ կա, այդ բակը։ Այո։ Այդ բակը գիտեք ինչով է լեգենդար։ որ պարզվեց, թե ամենատուժած բակերից մեկն էր, որ հետո տեղում պարզեցինք, իսկ ի՞նչն է պատճառը, որ ամենատուժած բակերից մեկն է։ Պարզվեց ավտոտնակներով պլատին ա կառուցվել, ըստ էության, հիշում եք, այդ բակի մասին ա, չէ՞։ Ու ջուրը եկել էր, մտել ու դուրս գալու տեղ չէր ունեցել։ Կառաջարկեմ փողոց անցնեմ, որ մասշտաբը տեսնեք, ավարտած աշխատանքները։ Հիշեք, դուք այն հատ մեկակ առավոտ լուսաբացին ջրհեղեղի օրը, ոստեղ արդեն փլված է ամբողջ շտակ ճանապարհը։ Այն հենապատը երկաթբետոն է։ Հա, այդտեղից խփել մտել էր, չէ՞։ Այդտեղից խփել էր, պատռել էր ու մոտ 1 միլիարդ դրամ արժեքով ամբողջությամբ կառավարության ֆինանսավորմամբ այդ աշխատանքը իրականացվել է 3 տեղամասերում, եւս 5 տեղամասում արդեն եղանակները բացվելու հետ կսկսեն կանել։ Բայց մարզադաշտը երբ ենք վերականգնում։ Մարզադաշտը մասնավորեցված է նույնպես, ինչպես Դե էլի բանակցենք, էլի։ Բանակցում ենք, այո։ Բանակցում ենք։ Հա, եղբայր։ Այստեղի ջուրը խփե մտել էր, այն ունիվերսամ էր, չէ՞, ունիվերմագերթ է։ Այնտեղի բակով հետևով մտել էր այդ բանի։ Հիմա որ գնանք բակ անճանաչելի է։ Հետաքրքիր է։ Այդտեղ իմիջիայլոց իմ վիդեոների մեջ կա, որ բանով, նավակով փրկարարները նավակով, այո։ Լոդկաներով մարդիկ էին հանում մտեից։ Բայց մարզադաշտն էլ որ կարենանք հետ բերենք, կամ ներդր ով որ կամ էլ ինքը Հրաժարվում կամ էլ իրանք ներդրում անեն։ Երկար բանակցում ենք, արդեն 8-9 ամիս խոսում ենք։ Այստեղ ֆուտբոլի խաղեր են, չէ՞, եղել ժամանակին։ Ես այստեղ պարապել եմ, մետալուրգ թիմն ենք ունեցել, Հայաստանի երիտասարդական առաջության մեդալակիր ենք եղել։ Հարմար տարածքեր չունենք, որ նորը կառուցենք։ Ու խնդիրն է նաև նա է, որ ոչ մի բան իրանք էլ չեն էլ անում։ Համընկավ նոր ավտոբուսները, պարոն վարչապետ։ Հա, էդ էի ուզում հարցնել, հիշում էի, որ նոր ավտոբուսներ էլ։ Երևանի նույն ավտոբուսներից է։ Իսկ բան սուբվենցիայով ենք ձեռք բերել։ 150 միլիոն 90-90 համայն կառավարություն։ Հարգելի պատգամավորներ, դե տեսեք, որ աշխատում է կառավարությունը։ Այո, շատ գոհ ենք։ Քաղաքացիներն էլ են շատ գոհ։ Նաև կառավարության կողմից եղել է բան, ՆԴՍ-ի թե բան զեղչ էլի, որ ներմուծողներին թույլ է տրվել, որ Մեզ Երևանը այս հարցերում շատ է օգնում, պարոն վարչապետ, որովհետև իրանք արդեն փորձ ունեն, տեղ առաջադրանքներ ունեն։ Մենք գնացել ենք, խորհրդատվություն են իրականացրել, ահագին։ Հələ մի րոպե, էլի, как раз կանաչ ավտոբուս ա, մի հատ գնանք դեմը փակենք։ Հələ մի րոպե խնդրենք, մի հատ նայենք, էլի ավտոբուսը։ Մի վայրկյան ասեք, թող սպասի, էլի։ Էս տարի ա ձեռք բերվել, թե նախորդ տարի։ Նախորդ տարվա երկրորդ կեսի։ Ահա։ Ահա։ Ժողովուրդ ջան, կներեք, ձեր երթուղին մի քանի րոպեով բան անենք, դանդաղեցնենք, ուզում ենք տեսնենք ինչ ավտոբուս ենք ձեռք բերել ձեզ համար։ Ձեզ մոտ էի գալիս ու ձեզ տեղ հանդիպեցի։ Աստված կա Այո։ Վայ, շատ շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։ Ահա, նորմալ տաք, ամառն էլ բան, չէ, կոնդիցիոներով։ Քանի ավտոբուս ենք ձեռք բերել, պարոն քաղաքապետ։ 5 ավտոբուս, որը բավարար է քաղաքին, թե լի։ Այս պահին բավարարում է, բայց էլ ենք։ Բայց նախկինում ինչ ավտոբուսներ են։ Հին անպետք է։ 65 Վերջը։ Դե 5-ը առել ենք, հաջորդ փուլում էլի 5-ը կառնենք։ Էլ սենք չենք ունեցել ղեկավարստեր, Աշնան ջան, բացի մեր Շատ լավ։ ղեկավարից։ Չենք Ուրախ ենք շատ, ուրախ ենք շատ։ Ուրախ ենք, լավ եղեք։ Բարով, բարով վայելեք, ուրախությամբ վայելեք։ Լավ եղեք։ Լավ, այսքան ձեզ պահեցի, մի քիչ էլ պահեմ։ Բարևեմ ձեզ, նոր գնամ։ Լավ եղեք։ Ամենայն բարիք ձեզ։ Կյանքում ավելի հետաքրքիր եք, նույնիսկ չեմ հեռուստացույցում։ Շատ շնորհակալ, շատ շատ ենք սիրում։ Շնորհակալ եմ։ Ցտեսություն։ Առաջ։ Ահա։ Պարոն Փաշինյան, Հա ջան։ ներողություն եմ խնդրում։ Մի հատ սելֆի անենք, էլի խնդրում եմ։ Օ, սելֆի, ասում եմ, դրանից հեշտ գործ։ Սելֆի էլ մի անենք։ Սելֆի, վիդեո, Խնդրում եմ։ Բա ոնց։ Բայց եկեք ավտոբուս ճանապարհենք, ճանապարհից դուրս գանք։ Արի եղբայր, արի, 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 արի։ Արի։ Հաճույքով, շնորհակալ եմ շատ։ Չէ։ Նայ, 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 նայ։ Չէ, ասենց էլի։ Հա, օքեյ։ Չէ, չի թողում, անվտանգություն չի թողում սենց։ Не положен։ Արի եղբայր։ Спасибо։ Խնդրեմ։ Է, չեղավ, չեղավ, չեղավ։ Արի։ Կոնֆետ ուզում եք։ Մերսի եղբայր ջան։ Կոնֆետ չի կարել։ Գնացինք։ Բարի ձեզ, պարոն Ռուբեն։ Համով։ Բարև եղբայր, ոնց եք, գործերը, գործերը լավ է։ Լավ է։ Ստեղ դուք բան ունեք, հա։ Այդ հավելվածով աշխատում եք, թե չէ։ Առայժմ ոչ։ Բայց զբաղվում ենք դրանով։ Հա։ Շատ լավ։ Հա, ստեղ լրիվ ջրհեղ եղեր, այ։ Ստեղ լրիվ Բարև ձեզ։ Լավ եք։ Լավ եղեք։ Հա, հիշում եմ, ստեղ լրիվ ստեղ կրպակներ կար, լրիվ բան եղած էր, չէ՞։ Այդտեղ էլ, այստեղ էլ լրիվ ավերված էր։ Նա այն ժամանակ այնց վիճակ էր, որ թվում էր, թե չի, հա, այս բանի տեղը լրիվ ջուր էր։ Ստեղ եկանք, եկանք, կանգնեցինք։ Մի րոպե բարև ենք մարդկանց։ Չէ, թող ձեռս Բարև ձեզ։ Լավ եք։ Ոնց է գործերը, կա շարժ, առևտուր։ Հա, նորմալ։ Շատ լավ։ Ուրա։ Այն պատերի վրա այն ցեխերը տեսեք, այն նրանք ջրի հետ։ Այն վերևին, հա։ Այս սպիտակ հատվածը։ Սպիտակը մինչև երկրորդ հարկը։ Այն նրանք ջրի հետքեր այստեղ լցված է։ Հա։ Հա, դե շենքի մեջ լցվել է լրիվ ամբողջ շորերը, բաները։ Ոնց եք։ Բարև եղբայր։ Ոնց ես, գործերը լավ, հա։ Ոնց է դու մեր ուղիղ եթերն ես նայում, մալադեց։ Դե նստած մարդիկ մեզ են նայում։ Բարև։ Իհարկե։ Վայ։ Սենց սպասի դե։ Այս պահի։ Ահա։ Գնաց։ Տեսա՞ր տաքսու մեջ նստած մեր ուղիղ եթերն են։ Ես զարմացա, ինքը չզարմացա։ Բարև եղբայր։ Ոնց ես։ Լավ ես։ Ու ինքը որ դուռը բացեցի, ինքը ինչ էր նայում, ինքը էկրանում էր։ Բարև եղբայր։ Լավ եք։ Մեր գերագույն, ձեզ շատ ենք։ Շնորհակալ եմ։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում։ Իմ համար լայվն էի նայում, մեկ էլ տեսնում։ Բակի, այն ուզում եմ նույն կետում կանգնենք, Հենա, այն դեղատունն էլ էր։ Ուզում եմ նույն կետում կանգնենք, ինչ լուսաբացին եկել եք, ես պարոն Ծանուկյանին մի հատ Այս դեղատան տերն էր, որ հարցեր էր բարձրացնում։ Մեր ամբուլատորիա։ Լավ եք, բարի ծառայություն։ Այն ժամանակ էլ դուք այդ բալկոնում կանգնած էիք, չէիք կարում, չէ, իջնեիք, որովհետև բակը լրիվ ջուր էր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Լավ եք։ Սենց գնանք։ Ահա, ասֆալտ էլ ենք արել։ Որտեղ էր, որ բժշկական կենտրոն կար ստեղ, հա։ Ստեղ Վարշավիրանոց կար։ Ա, հիմա էլ կա։ Բարև եղբայր։ Ես այդ մենք հետ ձեզանից ենք շնորհակալ։ Այստեղ բան էր, լոդկա էր։ Հա։ Նույնպես փոխհատուցվել է։ Ահա։ Հիշում եք ինձ։ Այստեղից ենք նայում։ Այո։ Այստեղ այս պատեզդից լոդկայով փրկարը մարդ էր հանում։ Այստեղ ամբողջությամբ կոյուղին է փոխվել։ Կոյուղին է, ջրագծեր, ամբողջությամբ փոխարինել։ Ամբողջ որ գետնի այն։ Բայց մի րոպե, մենք այդ ժամանակ մի անգամ է, մեկ է թե երկու անգամ եմ։ Երկու անգամ։ Երկու անգամ եմ եկել։ Առաջի օրն եք եկել, Այո։ որոշակի աշխատանքներ։ Որովհետև այն առաջի օրը հնարավոր չէր մտնել բժշկական կենտրոն։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Այ այն գարաժներն էր, որ սենց այ բանի ամբարտակի դեր էր կատարել, ջրեր եկել էին ու մնացել։ Հիմա խաղահրապարակ էլ կա։ Շատ լավ է։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Այն են գարաժն է, որ քանդել էին, որ ստեղից Հա։ դեպի գետ տանեն, հիմա վերանորոգ Սրտիկ ենք անում, ուրա։ Ահա, ահա։ Ահա։ Շատ լավ է։ Բարև ձեզ։ Լավ եք։ Հա, բա ոնց, բա ոնց։ Շնորհակալություն շատ։ Ապրեք։ Ամբողջ առաջի։ Բարև ձեզ։ Լավ եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ամբողջ առաջի հարկի տները փոխհատուցված են։ Լրի վերանորոգ։ Հա, դե այնա, տես երևում է։ Մի հատ ցույց տոր էդ։ Վրա է ամենալավ երևում, հա։ Հա, էսա ջրի տեղն է էս։ Մարդը լրի ինքնուրույն է, Вообще մենք էլ, հա, տես ջուրը ստեղ էր։ Ջուրը ստեղ էր։ Ստեղ է հասել ջուրը։ Դամբա է դարձրել, էլի, բնական ջուրը չի թողել ուզում։ Բարև եղբայր։ Դուք մեր տուն եկել եք ջրհեղեղի ժամանակ։ Հա, առաջի հարկի որ տունն է։ Էս տունն է։ Վարչապետ ջան, սարքել ենք ձեր շնորհիվ, գոհ ենք շատ։ Շնորհակալ ենք։ Ուրախ ենք, որ օգնությունն է տեղը հասել։ Տեղը հասել։ Բայց մի րոպե, այն ժամանակ մուտքը ստեղից, չէ՞։ Հե, ներսից է։ Հա։ Նաև կահավորման փոխհատուցումը։ Կարելի է մի հատ մտնենք նայենք։ Հա, մի հատ հիմա մտնենք։ Բայց մի րոպե, բոլորով չենք մտնի, որ շատ Դե կարևորն է նա, որ այդ աղետի հետևանքը վերացվել է։ Կարևորն է նա, որ վերացրել եք, օգնությունը տեղը հասել, ահա, ահա, ահա։ Համ էլ առիթ էր մի քիչ նորոգել եք, էլի։ Շատ լավ է։ Շատ լավ է։ Ուրախությունով։ Ուրախությունով օգտագործեք։ Բա թափթփված չի, բնական է, լավ է, որ մտնում է։ Բարձրացել։ Պատի վրա։ Հա, մինչև ստե կլիներ, է։ Չկար էլի, կարելի ասել։ Դե ուրախությամբ, ուրախությամբ վայելեք։ Շնորհակալ ենք։ Զգուշ, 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 զգուշ։ Փաստորեն արտաքին պատն էլ ա բան արվել էլի, տեսքի բերվել։ Մի քիչ է բանը ջերմակայուն կլինի, էներգախնայող կլինի։ Ժողովուրդ, ինչ անենք, գնանք, արդեն ուշանում ենք։ Ավտոբուսը մոտենա, էլի, ստեղ ա։ Վանաձորը մի քիչ լույսով քայլենք։ Ինձ թվում է, հաջան։ Ավտոբուսից իջել է հատուկ ձեզ տեսնելու Բայց խոսեցինք, եկեք, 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 եկեք։ Բայց ոնց որ արդեն լույսով չենք հասցնելու Վանաձոր սենց Չենք թենը։ հասցնելու, բայց որ միտինգներ է անում, գնում է նկարահանում, ուղի եթերներ է տալիս, ճիշտ է անում, չեմ ափսոսում, բոլորը գիտես ա մասին։ Ահա, իմացանք, որ չեք ափսոսում փաստորեն, որ հեղափոխություն է կարևան, չեք ափսոսում։ Չէ, պետք է Էդ լավ է, էդ լավ է, էդ լավ է։ Մի հատ նկարեիք, հա, ինձ Հա, հաջան։ Բարև ձեզ։ Բարև եղբայր ջան։ Նայեք նկարեիք։ Նկարի։ Էսա մի վայրկյան։ Բարև։ Հա, եղբայր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև։ Ոնց եք, Դուք ոնց եք։ Լավ ենք։ Պարոն վարչապետ, ես ձեզ հարգում եմ, ընդունում որպես մեր երկրի ղեկավար։ Ես ձեզ ցավը տանեմ, ձեզանից շատ-շատ շնորհակալ եմ, որ ձեզ առաջ անգամ եմ ես տղես ծառայության մեջ հիմա Սիսիանն է ծառայում։ Ու Ուրա Պապիկյանը։ Անմխիթար վիճակում ենք։ Դեպետ գյուղում եմ ապրում, Ղարաբաղ ենք ելել, այսօր մորս 40 էլ է գնացել ենք։ Ցավակցում եմ եղբայր։ Շնորհակալություն։ Հիմա Այսինքն Ղարաբաղից եք։ Այո։ Մենք Ալավերդուց ենք բնիկ, բայց Ղարաբաղ ենք ելել ընտանիքով, ապրել ենք։ Դեպետ գյուղում տուն են տվել ու անմխիթար վիճակում ենք։ Տուն են տվել, ո՞վ ա տվել տուն։ Չգիտեմ, Սմաթի կոափի ապրեն իրանք որ տվել են, շնորհակալ եմ։ Բայց խնդրում եմ ինչ որ մի բարև ձեզ։ Մի բանով ընդառաջեք, որ կարենանք պարտքերի տակ կորած ենք, այստեղ եկանք աշխատում ենք, հենես չէ որ չենք աշխատում։ Բայց Շատ լավ, եղբայր, աշխատեք։ Հիմա նախընտրական շրջան ա, տենց խոստումներ, բաներ չենք կարա տանք։ Ես հարգում եմ։ Շատ լավ, մենք մեր սոցիալական ծրագրերով հետագայում բոլոր խավերին, խնդիրներին անդրադառնում ենք, փորձում ենք հնարավորինս մարդկանց հոգսը թեթևացնել, բայց հիմա չենք կարող որևէ կոնկրետ բան ասել, որովհետև օրենքով է արգելված։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Ինչ անուն է։ Գարիկ։ Ապրես, Գարիկ ջան։ Լավ ես սովորում։ Դպրոցը լավ է։ Նորմալ դպրոց կա։ Դասարանում հարմարվել ես արդեն։ Ընկերներ ունես արդեն։ Իրար հետ լավ ընկերություն եք անում։ Իրար տուն գնալ գալ կա։ Ահա, Պարոն ամենա Փախրինյան, ուզում եմ ինքն էլ ծառայ, ասում եմ մեծանամ ծառայեմ։ Ճիշտ է անում, բայ ինչ։ Ես Բաքվից եմ եկել, դեռ այդ 29 թվին, երեխաս փոքր, 1 տարեկան ու ասենք 6 տարեկան, ու հյուրանոցում ենք գնացել, ասեմ տուն ենք տա ու չեն տվել, մեկ էլ մեկը խիճար տեսել, ընկերուհին եմ, որ իսկականից մենակ ա, որ չի տան ապրում, վարձով կամ չվարձով, հետո եկա, դուք տալիս եք տնել, հետո կռիվը սկսվեց, հասկանում եմ, հետո Ղարաբաղից եկան, պահեցիք, տուն տվեցիք, միշտ ասում ենք կներեք, ասում մենք նիկոլ չունենք, որ մեզ մտածեն, թե պամպերսն նույնիսկ երեխոց տան, մենք ենք ամեն բանի մասին հոգել, բայց հիմա ասենք, այս պահը, որ ասենք փախստական որ տուն չեն տվել, հարա առաջի կռվովը, դա ոնց ա լինելու, լինելու Դե մենք ծրագիր 2018 թվին արինք, ինչ որ մարդկանց շրջանով, դե պետքա նայենք այդ բոլոր ծրագրերը եւ մենք հիմա այդ էինք ասում, Թորոսյան լավ առաջարկ ա արել։ Թորոսյանը առաջարկ ա արել, որ մենք հետագայում մտածենք այս 16 միլիոնի ծրագիրը եւ դրա նման մոդիֆիկացված ծրագրեր անենք, որպես այդքան խոսում ենք սոցիալական բնականաշինություն բան, համ հնարավորություն կունենանք մարդկանց ուղղորդել են բնակավայրերում, որտեղ մեր կարծիքով զարգացման պոտենցիալ ավելի մեծ կա եւ մենք մարդկանց ուղղորդենք։ Ինձ համար չեմ ասում, ուրիշների համար եմ ասում։ Հասկանալի է, հասկանալի է։ Մտածում ենք այդ ուղղությամբ։ Թորոսյան լավ առաջարկ ունի, հիմի քննարկման փուլում ենք։ Բայց արդեն գնանք, որովհետև ոնց որ Վանաձորից էլ ենք ուշանում։ Գնացինք, գնացինք ժողովուրդ։ Հա, ստեղ էլ մեքենաներ էին շարված, հիշում եմ, որ հա, փոխհատուցման ջրերի մեջ։ Գնացինք։ Շատ լավ է մթնոլորտ, ընդհանրապես գոնե երեկ որտեղ ենք եղել, երեկ եղել ենք Արարատ, Արմավիր, այսօր Տավուշ, Լոռի, Լոռիում իհարկե պարտք ենք մնում, բայց մթնոլորտը ես գնահատում եմ, աջան։ Հարգանքներս, դուք ընտրվելու եք։ Շնորհակալ եմ շատ, շնորհակալ եմ, որ դուք տենց եք որոշել, ուրեմն տենց էլ կլինի։ Մթնոլորտը շատ լավ է հանրապետությունում եւ ուրախ ենք դրա համար։ Այսքանը Ալավերդից, հիմա ճանապարհ ենք գնում դեպի Վանաձոր։